Ողջույն հարգելի հարազատներ, հայ ժողովուրդ։ Տեսեք, սա հոգտար նախաձեռնությունն է, հսկայական քանակի, ուրեմն օգնություն, հումանիտար, ինչպես տեսնում եք, սննդամթերք, այս երիտասարդների կողմից կազմակերպված, և բազում այլ հայորդիներ, ընտանիքներ աջակցում են այս մեծ նախաձեռնությանը, այսպես արկղերով հավաքվում է ամբողջ սննդամթերք, այսպես մեծ, տեսնում եք, դաշտով Հալաբյան հասցեի վրա է, և հիմնականում ուղղվում է արցախյան ընտանիքներին, որոնք այսօր տեղակայված են հիմնականում Երևանում, Հայաստանի տարբեր հատվածներում, այսպես երեխեքը կամավորական սկզբունքով աշխատում են, մեծ աշխատանք կատարում, ինչպես տեսնում եք, մժեղի բնի է նման, այսպես մեծ գործ է կատարվում, հերթական նախաձեռնությունը և մեծ նախաձեռնությունը, որը ունի, ինչպես տեսնում եք, կոնկրետ հումանիտար բնույթ։ Շնորհակալ եմ բոլորից հետ, հպարտ եմ, որ հայ եմ, հպարտ եմ, որ այսպես միասնական աշխատում ենք, հաղթելու ենք, միանշանակ հաղթելու ենք, այ հենց սրանով էլ հաղթելու ենք, տեսեք, սա կոնտակտներն է նախաձեռնության, որպեսզի մարդիկ կարողանան և դիմել, օգնել, և կարողանան օգտվել, այսպես, բոլորս միասին, 24 ժամ, այս ամբողջ 24 օրերի ընթացքում սա անդադար կատարվում է, շնորհակալություն։